բանակալություն։ Ես շատ չեմ անդրադառնա Տիկին Զորաբյանի ելույթին եւ ավելի շատ կկենտրոնանամ պարոն Մարուկյան ելույթին, որովհետեւ վերջինի դեպքում ավելի բովանդակային քննարկելու հարցեր կան, իսկ Տիկին Զորաբյանի դեպքում արտահայտություն արարեցին, որ ցույց են տալիս, որ բավարարչապես չի տիրապետում Տիկին Զորաբյան շտապ օգնության գնալը, հասնելը, խոշորացված, չխոշորացված լինելը կապ չունի։ Կամ ինչ անշուկում իրավական արժեք չունի պլեբիսցիտ։ Ես չեմ հասկանում այդ բարակապակցությունը։ Երեք կետերը, որ պարոն Մարուկյանը բարձրացրեց, ուսումնասիրություն անել արժի։ Արժի, որովհետև իրապես հետագայում նաև այս ամենը քննարկելու ենք ընտրական համակարգը տեղական ինքնակառավարման մարմիններում, մոդելներ կարող են դիտարկել լավագույն լուծում ստանալու համար, պետք է ունենանք լավագույն փաստերը։ Եկեք ազգային ժողովում նաև փորձենք մեր այս գերզբաղված առօրյայում, երբ որ հաճախ ժամանակը ծախսում ենք անարդյունավետ բաների վրա, դա նույնպես իրականացնել, չկուսակցականացնելով ընդդիմության և իշխանության հերթական ինչ-որ այսպես կներեք արտահայտությունը գզվրտոցի վերածելու համար, բերեք սա անենք քեզ բայ քեզ, դեպք առ դեպք, միանշանակ, համաձայն եմ։ Եվ մեծ հաշվով, երբ որ այդ որոշումները գալու են այստեղ, այս հարթակում են քննարկելու, նորից եկեք դեպք առ դեպք նայենք, եւ այստեղ սրանք փոխկապված են, մենք նաեւ պետք է տեսնենք, թե ինչ մոտեցումներ կա մարդկանց մոտ։ Բայց համաձայն չեմ մեկ բան հետ, թե իբրև սա բացասական է եւ ընտրական համակարգի աղճատում է, թե ինչ։ Պարոն Մարուկյան, դուք շատ լավ գիտեք, որ ոչ միայն Հայաստանում, շատ երկրում կա այսպես խորհրդատվական բնույթ կրող հանրաքվեներ, եւ եթե քաղաքացիները չեն հասկանում դրա կարեւորությունը, ինչ ինքնին կարեւոր է, մենք պետք է դա օգնենք հասկանալ, այդ թվում նաև ձեր օգնության, որովհետև հեշտ ճանապարհ չպետք է գնանք, որ քաղաքացին չի ընդունում, այդպես լինի ամեն փոքր գյուղ որոշելու է, որ եւ գյուղում առանձին մարդիկ, ովքեր աշխատավարձ են ստանում դրա համար, որոշել են, որ չեն ընդունում խոշորացում, բայց խոշորացումը անկախ նրանից, թե մենք ունենք նախկինում հաջողված դեպքեր, թե չէ, շատ տեղերում ցույց է տվել իր օգտակարությունը։